Տեր Աստված զգուշացնում է շատ մարդկանց և շատ ընտանիքների, քանի որ տղամարդիկ հրաժարվում են հավատալ Աստծուն, և նույնը անում է նաև կինը, մինչդեռ սատանան կատարում է իր չար գործը։ Միքիա 1:2-ում գրված է. «Լսեցեք, ով բոլոր ժողովուրդներ, ուշադրություն արա, ով երկիր և նրա բոլոր լիությունը, և Տեր Եհովան վկա լինի ձեր դեմ, և ընտրեք ճանապարհը, որ տանում է դեպի Աստված։ Եկեք Հիսուսի մոտ, և դուք իսկապես կապրեք լիարժեք կյանք, դուք կբարգավաճեք նրա հետ, և ձեր ընտանիքը կլինի օրհնություն»։ Ինչպե՞ս անեմ դա։ Լսեք Աստծո խոսքը։ Աղոթենք։ Հայր, ես աղոթում եմ այն մարդու համար, որպեսզի դու օրհնես նրան և նրա ընտանիքը, և չարին ասում եմ. «Դուրս արի, հեռացիր և երբեք մի վերադարձիր Հիսուսի անունով»։ Օրհնված եղիր։